մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Հակառակորդի դիպուկահար կրակոցից մահացու ռազենային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայով հարուցվել է քրեական գործ։ Շտրվել ադրբեջանցիների կողմից հրահարվող սադրանքներին Գերմանիայում հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանը կոչով դիմել է Գերմանիայի հայերին։ Արցախի անվտանգությունը ոչ մի պարագայում սակարկման ենթակա չէ, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը հայտարարություն է արել։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 73-ով, մահվան դեպքերը եւս 6-ով, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տվյալները։ Արցախում նոր կորոնավիրուսային վարակ է հաստատվել 3 քաղաքացիով, վիրուսով հիվանդ 9 քաղաքացու առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Բախումներ ոստիկանության հետ կամ մեկ զոհ Միացյալ Նահանգներում շարունակվում են ռասայական խտրականության դեմ ցույցերը։ Պահանջել են հանդիպում նախարարի հետ գուհեր չընդունված դիմորդները և նրանց ծնողները բողոքի ակցիան իրականացնում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության առջև։ Չափորոշիչների վերաբերյալ կեղծիքներին կանդրադառնա այսօր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը ամփոփել է ընդունելության քննությունների գործընթացը։ Մարդը Շանթի եթերում Հորիզոնի հերթական թողարկումն է։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հուլիսի 27-ի գիշերը ժամը 1:10-ի սահմաներում Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքում հակառակորդի կողմից դիպուկահար ռազենից արձակված կրակոցից մահացու ռազենային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող Աշոտ Գևորգի Միքայելյանը։ Հայաստանի քննչական կոմիտեից տեղեկացնում են, որ պայմանագրային զինծառայողը մահացել է զինվորական հոսպիտալ տեղափոխելու ճանապարհին։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ կատարվում է նախաքնություն։ Գերմանիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը Գերմանիայի հայերին կոչ արել չտրվել ադրբեջանցիների կողմից հրահարվող սադրանքներին, չմասնակցել Գերմանիայի իշխանության կողմից չարտոնված որևէ նախաձեռնության կամ բողոքի ակցիայի, որը կարող է նպաստել սադրիչների հետապնդած նպատակին արդեն իսկ արկալ լարվածության աճին։ Խնդրում եմ նաև տարատեսակ սոցիալական հարթակներում չտարածել ագրեսիվ բովանդակություն պարունակող նյութեր և մեկնաբանություններ։ Այս իրավիճակում մենք պետք է լինենք առավելագույնս հավասարակշռված և զգոն համադրենք բոլորիս ջանքերը մեր հայրենիքի հզորացման անշեղ գործում, նշել է Սմբատյանը։ Դեսպանությունը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, մշտական կապի մեջ լինելով Գերմանիայի պատկան մարմինների, ինչպես նաև հայկական համայնքային կառույցների ներկայացուցիչների հետ։ Հավատարիմ լինելով ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդական առաքելությանը, Արցախը շարունակում է հանդես գալ փողզիչումային սկզբունքով ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման դիրքերից։ Այս մասին ասված է Հայաստանի ազգային անվտանգության նոր ռազմավարության վերաբերյալ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանի հայտարարությունում։ Մեջբերում եմ. Արցախը հակամարտության օբյեկտից վերափոխվելու է սուբյեկտի, այդպիսով ուղղակիորեն իրացնելով Արցախի կողմից ժողովրդի կողմից ընտրված իշխանությունների սուբյեկտայինությունը։ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումն այլընտրանք չունի, Արցախի անվտանգությունը ոչ մի պարագայում սակարկման ենթակա չէ, հայտարարության տեքստում շեշտել է Բաբայանը։ Արարատ մամուլի ակումբում այսօր կայացել է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի ասուլիսը։ Խորհրդարանական մեծամասնության ղեկավարն անդրադարձել է նաև Ադրբեջանի ռազմական ագրեսիայի վերաբերյալ Թուրքիայի սատարող հայտարարություններին։ Մակունցն ընդգծել է, որ իր կարծիքով սեփական զինված ուժերի անզորությունը հստակ գնահատելով, Ադրբեջանի իշխանությունը գնում է այս կոնֆլիկտում Թուրքիային հնարավորինս ներգրավելու ճանապարհով։ Ես անկեղծ ասած ինքս կարծում եմ, որ Թուրքիան չի գնա նման քայլի և որևէ կերպ կողմ չի հանդիսանա, և դրա հիմնավորման համար և դա հիմնավորում եմ հետևյալ ենթադրությունով։ Առաջինը, որովհետև կարծում եմ կողմ դառնալու պարագայում, այն դեպքում, երբ խոսքը գնում է Ադրբեջանի ագրեսիայի դրսևորման մասին Հայաստանի Հանրապետության պետական սահմանների նկատմամբ, Թուրքիայի կողմ դառնալու պարագայում դա ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև աշխարհում ընկալվելու է ցեղասպանության համատեքստում։ Եվ այն պարագայում, երբ երկրորդ հանգամանքը ինչու եմ կարծում, որ Թուրքիան չի ներգրավի այս ու որպես ուղղակի կողմ,
այն պարագայում, երբ աշխարհի շատ պետություններ ճանաչել են հայաց ցեղասպանությունը եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թուրքիան արդեն իսկ մի շարք տարածաշրջաններում ներգրավված է որպես կոնֆլիկտի ուղակի կողմ, պարզապես Թուրքիայի այս գործողությունները չեն ընկալվելու աշխարհի շատ պետությունների կողմից, եւ դրա համար չեմ կարծում, որ այս պարագայում նրանք կներգրավեն։ Առավելևս, որ դա հիմնված է իրենց ներգրավվածության հիմնական շարժառիթը, որքանով կարողանում ենք ըստ վերլուծությունների հասկանալ, պայմանավորված է Ադրբեջանի ստահոտ, այսպես ասած, քարոշչությամբ, որով գիտեք, իրենք փորձում էին ներկայացնել, որ Հայաստանը փորձում է գազատար եւ նավթատար խողովակների նկատմամբ ոտնձգություն իրականացնել, եւ դրանով են պայմանավորված, եւ դրանով փորձում էին խրախուսել Թուրքիային ներգրավվել։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 73-ով, հասնելով 37,390-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 6 դեպք, մահացածներից բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ ացետի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 711-ի, եւս 221 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Իսկ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 187-ով եւ հասել 26,665-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 9,793 հիվանդ։ Իսկ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության տրամադրած տեղեկատվության համաձայն, Արցախում նոր կորոնավիրուսային վարակ է հաստատվել 3 քաղաքացու մոտ։ Վարակակիրներից 2-ը Ստեփանակերտ քաղաքից են, նախկինում հաստատված օջախների կոնտակտավորներ, մեկն էլ Ասկերանի շրջանի Այգեստան համայնքից, գրանցվել է առողջացման 5 դեպք կորոնավիրուսով հիվանդ, 9 քաղաքացու առողջական վիճակը գնահատվում է ծանր, 19 միջին ծանրության։ Առ այսօր COVID-19-ը ախտորոշվել է 215 մարդու մոտ, որից 153-ը հաղթահարել է հիվանդությունը։ Փաստացի բուժում է ստանում 61, ընդհանուր մեկուսացված է 128 քաղաքացի։ Աշխարհի մի շարք երկրներում կորոնավիրուսի դեպքերի աճ է նկատվել, ինչը կարող է սահմանափակումների երկարաձգման պատճառ հանդիսանալ։ Վիետնամում ապրիլից ի վեր կորոնավիրուսի առաջին դեպքերն են գրանցվել, զանգվածային տարհանման պատճառ դառնալով։ Հյուսիսային Կորեայում արտակարգ դրություն է հայտարարվել երկրում COVID-19-ի առաջին դեպքի հայտնաբերումից հետո։ Աշխարհում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի մանրամասները տեսանյութում։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի դեպքերի թիվը գերազանցել է 4,370,000-ը։ Մահացությունների թիվը նույնպես աճում է։ 4 օր շարունակ COVID-19-ից Միացյալ Նահանգներում մահացել է օրական 1,000-ից ավելի մարդ։ Միացյալ Նահանգներում մահվան դեպքերի ընդհանուր թիվը մոտենում է 150,000-ին։ Մասնագետները կանխատեսում են, որ մինչև օգոստոսի 15-ը այդ թիվը կհասնի 175,000-ի, իսկ նոյեմբերին արդեն 200,000-ի։ Այս կանխատեսումները հաշվի առնելով, ամերիկյան մի քանի քաղաքների ղեկավարներ չեն բացառել դարձյալ կարանտին հայտարարել հնարավորությունը։ Ավելի քան 150 բժշկական փորձագետներ, գիտնականներ, ուսուցիչներ, բուժքույրեր նամակ են հասցեագրել Սպիտակ տանը եւ կոնգրեսին, կոչ անելով երկրում կրկին լոկդաուն հայտարարել։ Կորոնավիրուսի դեպքերի ամենամեծ թիվը բաժին է ընկնում ամերիկյան նահանգներից Կալիֆոռնիային, որին հաջորդում են Ֆլորիդան եւ Նյու Յորքը։ Չնայած դեպքերի թվով Ֆլորիդան առաջ է անցել վիրուսի էպիկենտրոն համարվող Նյու Յորքից, Ֆլորիդայի նահանգապետը հարկ չի համարում դիմակ կրելը պարտադիր դարձնել եւ մտադիր է օգոստոսին վերաբացել դպրոցները։ Ավստրալիայի իշխանությունները հակառակը վերջին 24 ժամում կորոնավիրուսի նոր դեպքերի աննախադեպ բարձր թվի պատճառով կարող են երկարաձգել լոկդաունը։ Ավստրալիայի Վիկտորիա նահանգում 1 օրում կորոնավիրուս է հաստատվել 523 մարդու մոտ։ Համավարակի սկզբից մինչև օրս Ավստրալիայում արձանագրվել է կորոնավիրուսի ավելի քան 14,000 դեպք, որոնցից 161-ը մահվան ելքով։ Օրեր առաջ COVID-19-ի 900 նոր դեպքեր արձանագրվել Իսպանիայում, ինչը վիրուսի երկրորդ ալիքի մտավախության պատճառ է դարձել։ Չնայած Իսպանիան հաղորդագրությունները տարածել, որ երկիրն ապահով է զբոսաշրջիկների համար, սակայն Բրիտանացի զբոսաշրջիկները հանգստից վերադառնալուց հետո ստիպված կլինեն 14 օր մնալ տանը։ Մեծ Բրիտանիայի կառավարության այս հապճեպ որոշումը Իսպանիայից վերադարձող բրիտանացիների շրջանում մեծ դժգոհություն է առաջացրել։ Սա որոշապով խելագարություն է, հաշվի առնելով, որ Իսպանիայում գործող սահմանափակումները բավական խիստ են, դիմակներ ախտահանում եւ այլն։ Ամեն ինչ ավելի լավ է, քան Լոնդոնում, ուստի նման պայմաններում կարանտին պարտադրելը խենթություն է։ Ես ավելի շուտ կորոնավիրուսով կհիվանդանամ Լոնդոնում, քան Իսպանիայում։
Կորոնավիրուսի 4 նոր դեպք է արձանագրվել Վիետնամում, ինչը երկրի իշխանություններին ստիպել է 80,000 հոգու հիմնականում ներքին զբոսաշրջիկների տարհանել Դանանգ քաղաքից եւ կրկին հիվանդության կանխարգելման միջոցառումներ ձեռնարկել։ Բանն այն է, որ 3 ամսից ավելի Վիետնամում կորոնավիրուսի նոր դեպք չէր արձանագրվել։ Համավարակի ընթացքում Վիետնամը խիստ կարանտինային միջոցառումներ էր ձեռնարկել եւ լայնածավալ թեստավորում իրականացրել։ Այնտեղ մինչեւ օրս գրանցվել է կորոնավիրուսի 420 դեպք, մահվան դեպքեր չկան։ Կորոնավիրուսի առաջին դեպքն է արձանագրվել Հյուսիսային Կորեայում։ Երկրի ղեկավար Կիմ Չենինը խիստ արտակարգ դրության ռեժիմ է հայտարարել։ Ըստ Հյուսիսային Կորեայի իշխանությունների, կորոնավիրուսը հայտնաբերվել է 24-ամյա մի փախստականի մոտ, ով հարավային Կորեայից վերադարձել է Հյուսիսային Կորեա։ Կեսոն քաղաքում, որտեղ արձանագրվել է դեպքը, կարանտինային ռեժիմ է հայտարարվել։ Հարավային Կորեայի իշխանությունները հայտնել են, որ Հյուսիս Կորեացի փախստական նիրոգ հատել է սահմանը, սակայն նրա մոտ կորոնավիրուսի ախտանիշներ չեն եղել։ Իսկ Չինաստանի մայրցամաքային հատվածում կորոնավիրուսի 61 նոր դեպք է արձանագրվել։ Երկրի իշխանությունները մտադիր են Դալիան քաղաքում 6 միլիոն թեստավորում իրականացնել, քանի որ այնտեղից հիվանդությունը տարածվել է 7 այլ քաղաքներ։ Հոնկոնգը նույնպես նոր սահմանափակող միջոցառումներ է հայտարարել դեպքերի եռանիշ աճի պատճառով։ Հուլիսի 29-ից բոլոր հանրային վայրերում դիմակ կրելը պարտադիր կդառնա։ Կփակվեն բոլոր մարզասրահները, լողավազանները, ռեստորանների ներսի սրահները։ 2 հոգուց ավելի հավաքները կարգելվեն։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասը հայտարարել է, որ իր երկիրը դեմ է Ռուսաստանին մեծ յոթնյակ վերադարձնելուն։ Մաասը նշել է, որ Ռուսաստանին մեծ ութնյակի կազմից հանելու պատճառը եղել է Ղրիմի բռնակցումը եւ Ուկրաինայի արևելքում տիրող իրավիճակին միջամտությունը։ Ըստ Պաշտոնյայի, քանի դեռ այդ հարցը լուծված չէ, Ռուսաստանը մեծ յոթնյակ վերադառնալու շանսեր չունի։ Մաասն ընդգծել է, որ Գերմանիան աջակցում է Դոնբասի հարցով Մինսկի համաձայնագրերի իրագործմանը, սակայն շարունակում է Ղրիմը համարել Ուկրաինայի մաս։ Գերմանիայի արտգործնախարարը նշել է, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում վերջին շրջանում բարդություններ են առաջանում, սակայն նաև շեշտել է, որ Մոսկվան կարևոր դերակատարում ունի այնպիսի խնդիրների լուծման համար, ինչպիսիք են Սիրիայում, Լիբիայում եւ Ուկրաինայում հակամարտությունները։ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներում հանգստյան օրերի ընթացքում ցույցեր են տեղի ունեցել ռասայական խտրականության եւ ոստիկանների կողմից գործադրվող բռնության դեմ։ Որոշ քաղաքներում ցույցերը խաղաղ են անցել, սակայն մի շարք վայրերում դրանք կրկին վերածվել են բախումների։ Տեքսասում ցույցերի ընթացքում մեկ մարդ է մահացել, Պորտլանդում իրավապահները արցունքաբեր գազ են կիրառել ցուցարարների դեմ։ Հիշեցնենք, Միացյալ Նահանգներում ռասիզմի դեմ ցույցերը շարունակվում են արդեն 2 ամիս, դրանց առիթ էր հանդիսացել ոստիկանի կողմից աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի սպանությունը։ Բուհերչ ընդունված դիմորդները եւ նրանց ծնողները բողոքի ակցիա են իրականացրել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության առջեւ։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ ընդունելության կարգի փոփոխության վերաբերյալ իրենք բավարար տեղեկացված չեն եղել, պատշաճ չեն իրազեկվել։ Քննարկումների համար պահանջել են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի հետ հանդիպում։ Այնուհետեւ մասնակիցները փակել են նախարարության շենքի հարակից փողոցների խաչմերուկը եւ նստացույց արել։ Ոստիկանությունը Բերման է ենթարկել ակցիայի մասնակիցներից մի քանիսին, մյուսները փաստաբանական խմբի հետ շարժվել են դեպի ոստիկանության բաժանմունք։ Մեր պայքարը ընդամենը քաղաքացիական պայքար է, այն առումով, որ ոտնահարվել է մեր զավակների, այն է բարձր գնահատականներ ստացած դիմորդների սահմանադրական իրավունքը, այսինքն բուհ ընդունվելու իրավունքը։ Մենք միայն պայքարում ենք, որպեսզի վերականգնենք մեր զավակների իրավունքը։ Այդ թվում նաև մեր զավակները մեզ են։ Այդքան բան, ոչ մի ուրիշ քաղաքական ենթատեքստ չկա մեր պայքարի մեջ։ Մեզ հետ նույնիսկ կան ծնողներ, կան երեխաներ, որոնք որ գերազանց գնահատականներ են ստացել, եւ նախարարությունը, չէ, իրենց երկրորդ հայտով ընդունել է որ տվյալ մասնագիտությամբ սովորելու համար։ Պատճառը գիտեք որն է, որ տվյալ դիմորդը եւ իր ծնողը դիտակցումը, որ միայն իր երեխայի խնդիրը չէ, խնդիրը բացարձակ բոլորինն է։ Դրա համար արգել լրատվական միջոցներ։ Ես եւս մեկ անգամ պահանջում եմ, եթե ճիշտ են, թող ընդունեն պարզաբանեն ձեր բոլորիդ ներկայությամբ։ Հայ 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 հայ
Իմ խնդրանքն է մնացեք այգիներում, ոչինչ մի ձեռնարկեք, առայժմ փողոց մի փակեք, որևէ գործողություն մի արեք, քանի որ դա կարող է դիտվել որպես հավաք, չնայած որ ոստիկանությունը ձեզ ձերբակալելու որևէ իրավունք չունի։ Սակայն խնդրում եմ սպասել մինչև փաստաբանական խումբը կամ շարժման լիդերներից որևէ մեկը կլինի կամ ձեզ հետ կկապնվենք։ Մնացեք, ոչ ձերբակալված անձինք չափահասեն։ Հիմա Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը 3 անդրադարձել է ընդունելության քննությունների գործընթացին ամփոփելով արդյունքները։ Նա նաև նշել է, որ ըստ էության լուծվել է բարձր միավորներ հավաքած, բայց բուհեր չընդունված դիմորդների խնդիրը։ Ուզում եմ մի քանի թվեր ասել ձեզ արդեն ավարտված քննությունների վերաբերյալ։ Ուրեմն գնահատման և թեստավորման կենտրոնից ստացված տվյալների համաձայն 2020 թվականի ընդունելության միասնական քննությունեն հայտագրվել է 11,979 ուրեմն դիմորդ։ Միասնական քննություններին մասնակցել է 11,648 դիմորդ, ուրեմն դրական գնահատական ստացել է 9,372 դիմորդ, ներառված չեն ռազմական և գերատեսչական բուհերի ուսանողները, որից բարձրագույն ուսումնական հաստատություններ հիմնական փուլով ընդունվել է 8,706 դիմորդ։ Թափուր տեղերի համար 3 ավարտված ուրեմն մրցույթի արդյունքով ընդունվել է 472 դիմորդ, չի ընդունվել 49-ը։ Արդյունքում ինչ է ստացվում։ Արդյունքում ստացվում է, որ 11,000, շուրջ 12,000 դիմորդներ, որոնք մասնակցել են ուրեմն ընդունելության քննություններին, դրական գնահատական ստացած ու բարձրագույն ուսումնական հաստատությունների միասնական քննությունների արդյունքում չընդունված դիմորդների թիվը 223 է, որոնք հնարավորություն ունեն սեպտեմբեր ամսին հերական ընդունելության ժամանակ պահպանելով իրենց գնահատականները դիմել բուհեր, և ըստ էության են համակարգը, որ մշակում ենք, որը շատ քիչ հնարավորություն է տալիս, որ իրենք կարող են չընդունվել, այսինքն ըստ էության հերակայով ընդունելությունը կկազմակերպվի։ Այս ընթացքում աղմուկ հանած գերազանց ստացած ուրեմն դիմորդների հարցներ քննարկվում, որ 18 և ավելի գնահատական են ստացել և չեն ընդունվել, այստեղ էլ լուծում ենք գտել։ Տեղեկացնում եմ, որ այս տարի միասնական քննության արդյունքում գերազանց 18 և ավելի միավոր գնահատական ստացած, բայց բուհ չընդունված 6 դիմորդի առաջարկվել է իրենց դիմում հայտերի հաջորդ կրթական ծրագրերին համապատասխան լուծումներ, և ըստ էության 6-ից արձագանքել է 4 դիմորդ, այսինքն 18 և ավելի գնահատական ստացածներից 4-ը արդեն ըստ էության ուսանող են, նրանցից մեկը ասել է, որ ուրեմն ինքը հերակա կարգով է դիմելու, կարծեմ ուսանողների դիմորդներից մեկն էլ ասել է, որ ինքը կոնկրետ մասնագիտություն է ուզում, իմացել է կարգի մասին և այդպես է լրացրել։ Կարծես թե մեկ հայտ է լրացրել, ես այս թվերը բոլորը ուրեմն կտեղադրեմ իմ կայքում, իմ էջում այս տեսանյութի տակ։ Ձեզ մի բան եմ ուզում ասել, այս ընթացքում շատ շահարկումներ արվեցին, և ըստ էության դրանք շահարկումներ էին ըստ էության, որովհետև ասում էին, որ կարգին ծանոթ չեն, և բ
ուրեմն պատշաճ իրազեկում տեղի չունեցել։ Իհարկե դա այդպես չէ, եւ առաջին օրվանից, երբ որ այս ուրեմն կարգը մշակվել է, դրա մասին տեղեկացվել է բառացի իմ կողմից կառավարության նիստի ժամանակ իմ լայվերում։ Այժմ այսքանը հորիզոնը թարմացված լրահոսով, եթերում կլինի ժամը 29 առայժմ։